Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 21-22, վարժություն 1, այժմ սովորելու ենք 1 և շատ հասկացությունները, պատմիր նկարը օգտագործելով 1 և շատ բառերը, ծառի վրա կան խնձորներ, շատ խնձորներ, աղջիկը ունի 1 խնձոր, ծիտիկը նույնպես ունի 1 խնձոր, թզուկն ունի շատ փուչիկներ, իսկ տղան ունի միայն 1 փուչիկ, վարժություն 2, խաղ մեկն ավելորդ է, շրջանագծիր ավելորդը։ Համեմատիր ձկնիկների քանակներն ըստ շարքերի։ Ավելորդ ձկնիկը գտնելու համար պետք է հասկանանք, թե այն ինչով է տարբերվում մյուս ձկնիկներից։ Մենք ավելորդ կարող ենք համարել դեպի աջ շարժվող ձկնիկին, քանի որ մյուս բոլոր ձկնիկները շարժվում են դեպի ձախ, և շրջանակի մեջ կվերցնենք այն։ Իսկ եթե ձկնիկների քանակը համեմատենք ըստ շարքերի, կարող ենք ասել, որ առաջին շարքում ունենք 5, երկրորդում 4, երրորդում 3 ձկնիկ։ Հետևաբար, երրորդ շարքի ձկնիկներն ավելի քիչ են, քան առաջինը և երկրորդը։ Երկրորդ շարքի ձկնիկները առաջինից քիչ են, բայց երրորդից շատ։ Առաջին շարքի ձկնիկները ամենաշատն են։ Վարժություն 3. Քո կարծիքով խախտվել է արդյոք օրինաչափությունը։ Ունենք մեկ շատ, ունենք քիչ շատ, քիչ շատ, շատ, այստեղ օրինաչափությունը խախտվել է, որովհետև շատից հետո նորից շատն է գալիս, իսկ երկրորդ տողում օրինաչափությունը չի խախտվել, ունենք շատ, քիչ, շատ, քիչ, նորից շատ։ Վարժություն 4. Պարզիր օրինաչափությունը և գունավորիր վերջին պատկերը։ Օրինաչափությունը պարզելու համար նայում ենք քառակուսու մեջ եղած փոքրիկ քառակուսիների գույներին։ Ինչպես տեսնում ենք, յուրաքանչյուր նոր քառակուսու մեջ փոքրիկ գունավոր քառակուսիները ժամսլակի ուղությամբ մեկական առաջ են շարժվում։ Հետևաբար, վերջին պատկերի մեջ կարմիր գույնը կներկենք ձախ կողմի ներքևի վանդակում, դրանից հետո վերևը ձախ կողմում կներկենք կապույտ, աջ կողմի վերևի վանդակում կներկենք կանաչ, իսկ աջ կողմի ներքևի վանդակում դեղին։ Վարժություն 5. Համեմատիր, որ գույնի ուլունքներն են ամենաշատը։ Ամենաշատը կապույտ գույնի ուլունքներն են։ Որ գույնի ուլունքներն են ամենաքիչը։ Շագանակագույն, որոնք են նույն քանակությամբ։ Կանաչ և կապույտ գույնի ուլունքները հավասար քանակությամբ են։ Որ գնդակն է ամենամեծը, կարմիրը, իսկ որն է ամենափոքրը, կանաչը, որ գնդակներն են միևնույն մեծության, կապույտ և սպիտակ, որ ժապավենն է ամենաերկարը, շագանակագույնը, որը ամենակարճը, կարմիրը, որ ժապավեններն ունեն միևնույն երկարությունը, կանաչը և կապույտը։ Վարժություն 6. Լրացրու դատարկ շրջանակները։ Դատարկ շրջանակները լրացնելու ենք մեծ շրջանակի մեջ եղած առարկաների, քանակների, չափ կետեր նկարելով։ Առաջինում կնկարենք 4, երկրորդում 2, երրորդում 6 կետ։ Ինչ կապ է տեսնում եռանկյունների խմբերի միջև։ Առաջին շրջանակում ունենք 4 դեղին եռանկյուն, երկրորդում 2 կանաչ եռանկյուն, իսկ երրորդում ունենք 4 դեղին, 2 կանաչ եռանկյուն։ Կարող ենք ասել, որ երրորդ շրջանակում նկարված են այնքան եռանկյուններ, որքան առաջինում և երկուսում միասին։ Վարժություն 7. Պարզիր օրինաչափությունը և գունավորիր վերջին պատկերը։ Ինչպես տեսնում ենք, յուրաքանչյուր քառակուսու մեջ ներկված է միայն 1 փոքրիկ քառակուսին, և ոչ մի տեղ չի կրկնվում միևնույն վանդակը։ Հետևաբար, բոլոր քառակուսիներում վերևի ձախ վանդակը կներկենք կապույտ, վերևի աջ վանդակը կարմիր, ներքևի աջ վանդակը կանաչ, իսկ ներքևի ձախ վանդակը դեղին։